Այսինքն, երբ որ Արցախը կորցրել ենք, բնականաբար Սյունիքի մարզում անվտանգային վակուում է առաջանում, մարդկանց մոտ ֆրուստրացիա է առաջանում, անվտանգության կորստի զգացում է առաջանում եւ մարդիկ ձգտում են դուրս գալ։ Դուք պատկերացրեք, հակառակն է լինում, 10 հազարավոր մարդիկ գալիս են իրենց կողքը ապրելու, եւ բնականաբար այդ մարդկանց մոտ ինքնավստահությունը ավելանալու էր եւ այս հարցը լուծվելու էր։ Հիմա Արսեն Թորոսյան, ո՞վ է արտագաղթը խրախուսում։ Լավ, բերեք նայենք էլի վերջի տարիների վիճակագրությունը Գեղարքունիքի, Տավուշի, Սյունիքի մարզից ինչքան մարդ է դուրս եկել։ Տասնյակ հազարավոր։ Արցախցիներն են այդ մարդկանց հանել իրենց տներից։ Գիտեք, խոսելիս գոնե պիտի տարական փաստերի ծանոթ լինել։ Ես չեմ կարծում ծանոթ չի, բայց այդ հակաարցախյան ատելությունը այնքան մեծ է, որ մարդը դա դարձնում է իրրացիոնալ քարոզչության առարկա, դարձնում է ատելության խոսք, ներազգային թշնամանք, ինչի պատճառով նաև տարբեր արտագաղթի երևույթներ են սաստկանում։